հարություն։ Շնորհակալ եմ, պարոն Ազինյան, ձեր դիտարկումները։ Նշվեց, որ երիտասարդացել է, հետաքրքիր է, որ շերտն է հիմնականում, արդյոք կան նաև անչափահասներ, որոնք ուզում են ստանում ձեր կենտրոնում, և ընդհանուր առմամբ ինչպիսին է պատկերը, ինչ կարող եք ասել, հա, որ գործոններն են նպաստում, արդյոք միայն տեխնոլոգիաները, թե կան այլ գործոններ եւս, խնդրեմ։ Նախ ուզում եմ հատուկ նշել, որ շնորհակալություն, նախ ուզում եմ հատուկ նշել, որ թմրամիջոցների խնդիրը ամբողջ աշխարհում է, թմրամիջոցների կապված խնդիրը ամբողջ աշխարհում են փոխվել, ու կարելի ասել, որ բոլոր երկրների համար հիմա այսօր գործընկերս արդեն նշեց, համացանցային տիրույթով թմրամիջոցների իրացումը իրական գերխնդիր է դարձել, իսկ Հայաստանը չէր կարող անմասն մնալ։ Թե մեր տարածաշրջանի առումով, այսինքն պատկերը ընդհանուր առմամբ փոխվել է թե ամբողջ աշխարհում, նաև մեր տարածաշրջանում, այս առումով ուզում եմ նշել շատ հատուկ նաև, որ մեր երկրում ու նաև մեր տարածաշրջանում իհայտ են եկել, սկսել են արտադրվել և սկսել են իրացվել մեծ քանակներով նոր մեր համար ոչ ավանդական թմրամիջոցներ։ Խոսքը գերազանցապես վերաբերվում է սինթետիկ հոգեխթանիչներին, ու նույնիսկ վերջին ՄԱԿ-ի թմրամիջոցների և հանցավության դեմ պայքարի գրասենյակի վերջին զեկույցներով մենք կարող ենք տեսնել հստակորեն, որ սինթետիկ հոգեխթանիչներ սկսել են արտադրվել նաև Աֆղանստանում, ու բնականաբար դրանք իրացում են առաջնահերթ իհարկե հարևան երկրներում, իսկ մենք այդ տարածաշրջանի երկիր ենք, մեր երկիր, եթե Իրան Իսլամական Հանրապետության սահմանի միջոցով թափանցում են երկու տեսակի թմրամիջոցներ, խոսքը վերաբերում է կանաբինոիդներին և օպիոիդներին, հիմա արդեն սրա ներթափանցել նաև մետամֆետամին, դա հենց սինթետիկ հոգեխթանիչների ամենատարածված ներկայացուցիչն է մեր տարածաշրջանում ու նաև ամբողջ աշխարհում։ Ինչ վերաբերվում է դեղահասներին, մենք ունենք ընդհանուր 7772 հաշվարված անձանցից, սա 2024 թվականի հունվարի 1-ի դրությամբ 7 անչափահասներ, ու նաև 18 տարեկան, 13 անց, այդ թվում նաև 180 կին, այս 7772 ընդհանուր հաշվարվածների մեջ է այսպիսին, բայց իհարկե պետք է նշենք նաև, որ այս թիվը չի արտահայտում իրական պատկերը, որովհետև մեր տեսադաշտում հայտնում են անձինք, ովքեր դիում են բուժման նպատակով, այսինքն արդեն ունեն կախվածության համախտանիչ ձևավորված, կամ իրավապահ մարմինների ուղեգրերով կամ որոշումներով բերվում են կենտրոն կամ այլ լաբորատորիաներ, որտեղ ենթարկվում են թունաքիմիական հետահոգության և որի արդյունքում թմրամիջոցի հայտնաբերման դեպքում կատարվում են նարկոլոգիական հաշվառում։ Ընդհանուր առմամբ ես համաձայն եմ այն կարծիքի հետ, որ իհարկե թմրամիջոցների գործածումը երիտասարդացել է, ու ռազմավարության նպատակը իհարկե արդյունավետ նոր գործիքներով, ժամանակակից գործիքներով, ժամանակակից մեխանիզմներով հակազդելն է թմրամիջոցների ապօրինի շրջանառությանը և թմրամիջոցների չարաշահմանը։ Մինչև հակազդմանը անցնելը, կխնդրեմ ամեն դեպքում, թեև նշեցիք ձեր խոսքում, որ համապարփակ չի ներկայացնում առկա իրավիճակը, վիճակագրությունը, այդուհանդերձ կա աճ, նկատվում է այդ աճը։ Իհարկե նկատելի աճը, նաև աճը, նաև իհարկե նոր թմրամիջոցների գործածում, այսինքն ոչ ավանդական այդ իմ ասած թմրամիջոցների գործածումը, որոնք ուզում եմ հատուկ նշել, որ խիստ վտանգավոր, շատ արագ կախվածություն առաջացնելու պոտենցիալով օժտված նյութեր են, և նույնիսկ 1, 2, 3 մի քանի անգամյա գործածումը մարդու ուղղակի կործանումը մարդու առողջությունը, թե հոգեկան, թե ֆիզիոլոգիական։ Նաև հատուկ ուզում եմ նշել, որ այդ նյութերի նույնիսկ 1 անգամյա գործածումից կարող առաջանալ սուր ինտոքսիկացիա կամ գերդոզավորում մահվան ելքով, նաև շատ արագ նույնիսկ էլ կրկնում մեկ անգամյա գործածման արդյունքում կարող առաջանալ լրջագույն հոգեախտաբանական խնդիրներ, ու նույնիսկ արդեն կախվածությունների բուժման ազգային կենտրոնի բուժումը կարող է ոչ արդյունավետ ու տվյալ անձը, օրինակ, համապատասխան բուժման նպատակով տեղափոխվի հոգեկան առողջության կենտրոններ։ Այդպիսի անձիկ շատ են լինում։ Լինում են, իհարկե լինում են, ու խոսքը վերաբերում է հենց առաջներդ իհարկե սինթետիկ հոգեխթանիչներին։ Հարց ունեք, խնդրեմ։ Դա անգամ ավելով չենք կարող ասել, որովհետև ընդհանուր պատկերը, իրավիճակը պատկերացնելու համար պետք է իրականացվի համահարաբերական լրջագույն ուսումնասիրություն,
համահարաբերական, որը մեր երկրում ցավոք սրտի չի իրականացվել, բայց հենց ռազմավարությամբ նախատեսված նման հետազոտություններ, որոնք կարող են իրավիճակի մասին ավելի լավ պատկերացում տալ մեզ։ Նրանք միջազգային ընդունված մեթոդաբանությունները իրականացվող հետազոտություններն, ուզում եմ ասել, որ առաջիկայում նախատեսվում է մեր երկրում իրականացնել մեր միջազգային գործընկերների և առողջապահության նախարարության համաֆինանսավորմամբ առաջիկայում, այս առաջիկա ամիսների ընթացքում պետք է 16 տարեկան սովորողների շրջանում իրականացվի նմանատիպ հետազոտություն։ Դու ասացիք, որ հիմնականում արտերկրից է ներում ընդհանրապես ոչ թե տեղական, այսպես ասած, արտադրության են, արդյոք դա նշանակում է, որ մեր սահմանին լավ չեն ստում։ Շնորհակալություն։ Այո, մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ թմրամիջոցների